Որքան թափանցիկ է քաղաքապետանի գործունեությունը, որքան են լսելի դարձնում հանրության քաղաքացու ձայնը։ Տարբեր հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին քաղաքապետանի բյուջեն պլանավորելու հարցն է նաև հետաքրքրում։ Որոնք են դրա թույլ կողմերը։ Քաղաքի բյուջեի հաստատման եւ կատարման փուլերում ինչու հանրային ակտիվ մասնակցություն չկա։ Վերլուծությունը ցույց է տալիս, որ անցած 2 տարիներին հանրության ներկայացրած առաջարկները չեն ընդունվել։ Եթե նայում ենք թույլ կողմերին, հիմնականում դա ոչ մեքենայի անտերների տվյալներն են, առանցքային բյուջետային փաստաթղթերը, PDF ֆորմատն է, որը վաղուց պետք է որ անցնեն այս մեքենայի անտերների ֆորմատի։ Քաղաքային իշխանությունը բյուջեն կազմելիս կարիքների գնահատում կարծես չի կատարում։ Օրինակ են բերում քննարկման մասնակիցները։ Քաղաքում աղբամանների տեղադրման կամ աղբից մաքրման հարց է բարձրացվում։ Մի քանի բարձրաձայնումից հետո խնդիրը լուծվում է, սակայն համակարգային լուծում չկա։ Facebook-ով է սոցիալական հարթակներով կարող է կատարվել, որպեսզի հասկանան քաղաքապետարանի ծառայություն ծախս վիճակը ինչպիսին է։ Դա բավականին ոչ խորությամբ է արվում, ակտիվ չի արվում, ընդամենը մի անգամ 2 թե 3 ժամով հավաքվում են, բնականաբար այն ինչ որ դուք ասում եք, դա անհրաժեշտ է շատ ավելի լուրջ ուսումնասիրվի այդ կատարողականը, ավելի մասնակցային լինի։ Ըստ էության ոչ բովանդակային գնահատական տրվեց նաև քաղաքին վերաբերող հանրային քննարկումներին։ Այդպես է եղել նաև անցած տարի։ Երևանի կենտրոնում անցկացված քաղաքի գլխավոր հատակագծի քննարկման ընդամենը 11 հոգի է մասնակցել։ Նրանցից 10-ը քաղաքապետանի աշխատակազմից են եղել։ Անհանգստացնող պատկեր է հանրային մասնակցության համար, նմանատիպ ռազմավարական փաստաթուղթ քննարկելիս։ Իրականում շահագրգռվածություն չկա քաղաքապետարանի հանրային մասնակցությունը ավելի ակտիվացնելու եւ երբ տարբեր հանդիպումներում կամ քննարկումներում կամ նույն հարցումների ժամանակ խոսում ենք պաշտոնյաների հետ, բոլորը ասում են, օրենքը ինչ ուզում է, մենք դա անում ենք։ Երկար ժամանակ է գործում է քաղաքապետանի ակտիվ քաղաքացի հարթակը։ Հարց եղավ, ինչու են մայրաքաղաքի համար ոչ կարևոր եւ անհետաքրքիր հարցերը քննարկվում այս հարթակում։ Փոխքաղաքապետ Գրիգորյանը բացում է հարթակի կայքեջն ու ինչ է նկատում։ Քաղաքին վերաբերող մի շարք կարևոր ծրագրերի շուրջ քննարկումներն ակտիվ են եղել։ Օրինակ Կասկադի համալիրի արդիականացման 2 տարբերակների միջև քննարկումը, Շարլ Ազնավուրին նվիրված քանդակի մրցույթի արդյունքների մասին կարծիքը, Մերգելյանի պուրակի վերակառուցման ծրագիրը։ Ձեր նշած հարցերի շրջանակը բոլորը իրար հետ, բոլոր հարցերը, բոլոր հասցեափոխությունները իրար հետ ունեն 2209 դիտում։ Իմ նշած հարցերը, որոնց մասին դուք չհիշատակեցիք, իրար հետ ունեն 79841 դիտում։ Եվ բացի այդ, փոխքաղաքապետը տեղեկացնում է, այնպես չէ, որ օրենքով նախատեսված է, որ քաղաքապետանը նման հարթակ պետք է ունենա, բայց եւ առաջարկում է օգտվել բջջային հավելվածի տարբերակից։ Այն ավելի լսելի է դարձնում հանրության ձայնը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։